Ավելի քան 30,000 ցուցանմուշներ առող այս հավաքածուն մասնագիտությամբ հոգեբույժ, հոգեբանությամբ կոլեկցիոներ Հարություն Մինասյանինն է, ով հավաքել, գնել, փոխանակել, նաև նվիրատվություններ է ստացել ու հիմնել իր երազած հայ բժշկության թանգարանը՝ պահպանելու, ցուցադրելու և սերունդներին փոխանցելու հայ ժողովրդի դարավոր բժշկական մշակութային ժառանգությունը հանդիսացող նյութական և հոգևոր արժեքները։ Հետաքրքրությունը հին իրերի հանդեպ երիտասարդ բժշկին տարավ որպես օգնական աշխատելու հնագիտական պեղումներ կատարող մի խմբի հետ։ Յուրաքանչյուր պեղումից հետո որպես վարձատրություն նրան տալիս էին պեղածո մեծ արժեք չներկայացնող որևէ իր կամ մասունք։ Այսպես ստեղծվում ու համալրվում էր հավաքածուն։ Հետո որոշեց բժշկական ուղղվածություն տալ, սկսեց հավաքել բժշկական իրեր, գործիքներ, լուսանկարներ, գրքեր, արխիվներ։ Երբ որ եկավ, հավաքվեց մի այնպիսի քանակ, երբ որ իմ բնակարանում հնարավոր չէր այդքան նյութերը պահպանել, ես առաջինը իմ աշխատավայրում, նախկինում 11-րդ պալիգավ, այնտեղ ստեղծեցի մեր տնօրինության թույլտվությամբ մի մեծ սենյակում ստեղծեցի փոքրիկ թանգարան, այդ թանգարանը մոտարապես գոյություն ունեցավ 17 տարի, 99 թվականից մինչև 2016 թվականը։ Աշխարհի շատ երկրներ, այդ թվում նախկին խորհրդային երկրները, նույնիսկ Վրաստանն ու Ադրբեջանը վաղուց ունեն իրենց բժշկական մշակույթը ներկայացնող թանգարաններ, մինչդեռ հազարամյա բժշկական պատմություն ունեցող հայ ժողովուրդը ոչ, ասում է Հարություն Մինասյանը։ Վերջին 20 տարին անընդհատ դիմում էի տարբեր ասոցիացիաներ, պետական ասոցիացիաներ և նախագահին, և վարչապետին, և առողջապահության նախարարին, և մշակույթի նախարարին, և քաղաքապետին, ընդհանուր մինչև թաղապետին, որպեսզի ինձ տրամադրեին տարածք, մեծ տարածք և ստեղծեի թանգարան, քանի որ Հայաստանը չունի բժշկության թանգարան։ Մեր չինովնիկները ասացին, որ ազգանվեր գործ եմ անում, սակայն այդպես էլ որևէ բան չձեռնարկեցին, ոչ տարածք տրամադրեցին, ոչ էլ ֆինանսական ներդրում։ Արդյունքի չհասնելով բաց նամակ է գրել աշխարհի հայ բժիշկներին, համացանցով տարածել և անձնական միջոցներով նաև նվիրատուների շնորհիվ գնել երեքսենյականություն բնակարան Շենգավիթի վարչական շրջանի շենքերից մեկում ու այն դարձրել թանգարան։ Իդեպ Հարություն Մինասյանը, ում ծնողները 1930-ականներից ապրել են այստեղ, իրեն Շենգավիթ համայնքի հին բնակիչներից է համարում։ Իհարկե այս թանգարան ավելի մեծ տարածք է պահանջում, 8000 քառակուսի մետր, բայց դժվարությամբ տեղավորվել ենք 65 քառակուսի մետրի մեջ։ 1968-ին ՅՈՒՆԵՍԿՕ-ն նշեց Մխիթար Հերացու ծննդյան 850-ամյակը, հաջորդ տարի կտոնենք 900-ամյակը, որ լավ գործերով ենք տոնելու, ցավով ասում է Հարություն Մինասյանը ու պատասխանում. Չգիտեմ։